Բարև ձեզ հայրենակիցներ։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սյուն թվականի ապրիլի 14-ին ժամը 15:10-ին Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Մարտիրոս Շրջանի Պարավաթուն գյուղի բնակիչ 1950 թվականին ծնված Ջոնի Գրիգորի Ավաքյանը մեղայականու ոստիկանության Մարտիրոս Շրջ բաժինը ներկայացել եւ հայտնել, որ նույն օրը ժամը 15:00-ի սահմաններում Մարտունի քաղաքի Պետրոսյան փողոցի թիվ 15 տանը իրեն պատկանող 16 տրամաչափի եւ փողանի որսորդական չհաշվառված հրացանով կրակել ու սպանել է 1960 թվականին ծնված Կոմիտասի փողոցի 25 տան բնակիչ Վալերի Ղարիբի Լալայանին։ Փաստի արդյունքում հարուցված քրեական գործի նախաքումությունը շարունակվում է։ Ջոնիկ Ավաքյանը կալանավորված է։ Հանցադեպի վերաբերյալ տեսանյութը կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներից մեկի ընթացքում։ 2010-2011 և 2012 թվականներին մայրաքաղաք Ստեփանակերտում գրանցված հանցագործություններից 3-ը հասարակական լայն հնչեղություն ստացան։ 2014 թվականի սկզբին ԼՂ իրապահ մարմինների ոստիկանության քրական հետախուզության, քնչական վարչության, ինչպես նաև Ստեփանակերտի քաղաքվարչության ծառայողների համատեղ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 2010 թվականի դեկտեմբերի 30-ին Պետրոս Սերվիս Փակբաժնի Տիրական Ընկերության գազալցակայանում կատարված ավազակությամբ 2011 թվականի նոյեմբերի 27-ին Mercedes E230 մակնիշի ավտոմեքենայի բեռնախցիկից 32 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ գումարի տարբեր տեսակի թվով 421 կտոր ոսկյա զարդերի, ինչպես նաև 2012 թվականի օգոստոսի 9-ին Ստեփանակերտ քաղաքի Ռադի Աբրամյան խանութից 37 հատ անվադողերի ու համակարգչի գողությունները բացահայտվեցին, իսկ այն կատարող անձիկ անմիջապես մեկուսացվեցին հասարակությունից։ Կատարած հանցագործությունների համար Սերգեյ Հարությունյանը եւ հանցագործություններին մասնակցություն ունեցած մյուս անձիկ դատապարտվեցին տարբեր պատժատեսակների, իսկ ահա 1980 թվականին ծնված Էրիկ Հարությունյանի նկատմամբ հայտարարվեց հետախուզում։ Փախուստի մեջ գտնվողին նույնպես հատուցում է սպասվում։ Ոստիկանները պանդխտության մեջ գտնվող Էրիկ Հարությունյանին հայտնաբերեցին եւ սույն թվականի փետրվարի 27-ին բերման ենթարկեցին ԼՂ ոստիկանություն։ Նախաքումության ընթացքում անհերքելի ապացույցների ճնշման ներքո Էրիկ Հարությունյանը ստիպված էր խոստովանել հանցագործությունների մանրամասները։ 2010 թվականի դեկտեմբերի 30-ին գիշերով ժամը 4:30-ի սահմաններում ինքը զինվել էր ինքնաձիգով, իսկ Սերգեյին տվել կարճեցված փողով հրացան, որից հետո ՎԱԶ 21061 մակնիշի կեղծված համարանիշներով ավտոմեքենայով եղբայրները ներկայացել էին Պետրոլ Սերվիս Փակբաժնետիրական Ընկերությանը պատկանող Ստեփանակերտ քաղաքի Մաշտոցի 14 հասցեում գտնվող գազալցակայան։ Հանցավոր զույգը նախատեսել էր բոլոր այսպես ասած մանրուքները։ Ձեռնոցները անհրաժեշտ էին հետքեր չթողելու համար, իսկ դիմակները անճանաչելի լինելու նպատակով։ Եղբայրները գիտակցում են, որ իրենց պարագայում վարկյանը կարող էր ճակատագրական լինել։ Ուստի գազալցակայանի օպերատորին հարվածելուց հետո շտապել են հափշտակել չհրկիզվող պահարանը եւ նույն ավտոմեքենայով դիմել փախուստի։ Սկզբից իրենց պատկանող ավտոսերվիս Փակբաժնետիրական Ընկերությունում ազատվել էին ավտոմեքենայի կեղծ համարանիշներից, փոխարինելով դրանք իրականով։ Այնուհետև բացել էին հափշտակված չհրկիզվող պահարանը եւ հայտնաբերել 939200 դրամ կանխիկ գումար եւ 283500 դրամ արժողությամբ գազալցավորման կտրոններ։ Հափշտակված գումարը մսխել էին սեփական կարիքներով, իսկ կտրոնները դեն նետել։ Երկրորդ հանցագործությունը Էրիկ Հարությունյանը նույնպես կատարել էր եղբոր Սերգեյի հետ միասին։ 2011 թվականի նոյեմբերի 27-ին ժամը 3:00-ի սահմաններում ներկայացել էին Ստեփանակերտ քաղաքի Բաղրամյան փողոցի թիվ 2 բշենքի բակում գտնվող նույն շենքի բնակիչ Գարի Գրիգորյանին պատկանող համար 10 ավտոտնակ եւ նախապես իրենց հետ բերված երկաթյա մեծ մկրատով սկզբից կտրել ավտոտնակի երկփեղանի մետաղյա դռանը ամրակցված եւ կողպեքի միացվող ելուստը, ապա ապորինի մոտ գործելով ավտոտնակ եւ նույն երկաթյա մկրատով ջարդելով ավտոտնակում կայանված Mercedes E230 մակնիշի ավտոմեքենայի բեռնախցիկը, հափշտակել ընդհանուր 32 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ արժողությամբ Գարի Գրիգորյանին կնոջը, Էլմիրա Գրիգորյանին պատկանող տարբեր տեսակի թվով 421 կտոր ոսկյա զարդեր։ Ոսկյա զարդերի մի մասը Էրիկը հասցրել էր տեղափոխել Հայաստանի Հանրապետության Երևան քաղաք եւ վաճառել դրանք։ Որոշ մասը գրավադրել մայրաքաղաքի տարբեր առևտրային կազմակերպություններում եւ մսխել գումարները։ Իսկ չնչի մասն էլ երևի որպես հոգեպահուստ թաքցրել իրենց առանձնատան կից հավաբնում, որտեղից են դրանք հայտնաբերվել եւ արգրավել են։ Ամբողջությամբ պարզվել էր նաև Ռադի Աբրամյան խանութից կատարված անվադողերի եւ համակարգչի գողության մանրամասները։ 2012 թվականի օգոստոսի 9-ին ժամը 2:00-ի սահմաններում Էրիկ Հարությունյանը նախնական համաձայնության գալով Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանցագործության կատարման ժամանակ մայրաքաղաք Ստեփանակերտի Մադաթով փողոցի համար 27 տանը բնակվող
1980 թվականին ծնված Արթուր Կարապետյանի հետ, շահադիտական դրդումներից ելնելով, ուրիշի գույքը խոշոր չափերով գաղտնի հափշտակելու նպատակով ներկայացել են Ռադի Աբրամյանի պատկանող Ստեփանակերտ քաղաքի Նաբերեժնայի 3 հասցեում տեղակայված Ռադի Աբրամյան ԱԶ խանութ և ոտքով հարվածելու ու մուտքի դուռը ջարդելու եղանակով ապուրին իմուտ գործել այնտեղ, որտեղից գաղտնի հափշտակել են թվով 37 հատ տարբեր տեսակի անվադողեր և 1 հատ համակարգիչ ու շտապել ճողոպրել։ Նշված ցանցագործությունների բարեհաջող ավարտից հետո Էրիկը մշտական բնակության էր տեղափոխվել Ռուսաստանի Դաշնություն ու երևի փորձել առանց ապաշխարվելու նորովի կերտել ապագան, սակայն ապարդյուն։ Մեղադրալ Հարությունյան, ձեզ մեղադրանքի առաջադրված ավազակային հարձակում և գողություններ կատարելու համար, ինչ կարող եք ասել ձեզ առաջադրված մեղադրանքի կապակցությամբ։ Կիմչում մինչակ կլոխսնի մտալ, էլ ուզամ ավելի շատ փողոշխադեմ։ Մինչև հանցագործություններ կատարելը, դուք աշխատում եք։ Հա, հորս հետ իրա սերվիսում աշխատում եմ, ավտոինք սարքը։ Միջին ձեր եկամուտ ինչքան էր կազմում, ամսական ինչքան էիք վաստակում։ Մոտավորապես մի 400-500 000։ Այսինքն 400-500 000-ը այդ պահին չէր հերիքել ձեզ։ Չէ, ուզում էի ես ավելի շատ աշխատեի, բիզնես դնեի, այդ կարիքներով ես տենց այդ քայլին գնացի։ Հանցագործություն կատարելուց հետո ինչ էիք արել։ Ես թողել եմ գնացել Ռուսաստան։ Իսկ Ռուսաստանում գտնվելու ընթացքում տեղյակ եք եղել, որ ձեր նկատմամբ հետախուզում է հայտարարված։ Ես տենց կոնկրետ չեմ իմացել։ Այժմ կատարածից հետո զղջում եք։ Հա, զղջում եմ շատ։ Էրիկ Բորիսի Հարությունյանին նկատմամբ նախկինում ընտրած կալանքը որպես խափանմիջոց վերահաստատելու նպատակով միջնորդություն է ներկայացվել ԼՂ ընդհանուր իրավասության առաջնային դատարան և դատարանը վերահաստատել է միջնորդությունը։ Էրիկ Բորիսի Հարությունյանին վերջնական մեղադրանք է առաջադրվել ԼՂ քրեական օրենսգրքի 248 հոդվածի առաջին մասով, 245 հոդվածի առաջին մասով, 181 հոդվածի երկրորդ մասի առաջի երկրորդ, երրորդ և չորրորդ կետերով, ինչպես նաև 183-րդ հոդվածի 3-րդ մասի առաջի կետով և 183-րդ հոդվածի 2-րդ մասի առաջի 2-3-րդ կետերով։ Այսինքն ավազակային հարձակման ապօրինի կերպով զենք պատրաստելու, ապօրինի կերպով զենք պահելու, ինչպես նաև երկու այլ գողությունների։ Շարունակվում է ԼՂ ոստիկանության ավտոպարկի թարմացումը։ Վերջերս Ղարաբաղ Տելեկոմ փակբաժնի տիրական ընկերությունը որպես նվիրատվություն ոստիկանությանն է տրամադրել Նիվա Մագնիշի 5 ավտոմեքենաներ։ Սույն թվականի ապրիլի 15-ի նշված ավտոմեքենաները հանդիսավորությամբ հատկացվեցին ոստիկանության համապատասխան ծառայություններին։ Մեր խորին երախտագիտությունը հայտնելով Ղարաբաղ Տելեկոմ փակբաժնի տիրական ընկերությանը, հավաստիացնում ենք, որ ոստիկանության ավտոպարկի թարմացումը կնպաստի հանցավորության դեմ պայքարի և հասարակական կարգի ապահովման ուղղությամբ իրականացվող ծառայության արդյունավետության բարձրացմանը։ Այժմ ձեզ եք ներկայացնում հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Սույն թվականի ապրիլի 7-ից մինչև ապրիլի 14-ն ընկած ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ հանրապետության տարածքում արձանագրվել է 3 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 3 քաղաքացի ստացել են մարմնական վնասվածքներ։ Ապրիլի 7-ին ժամը 4:00-ի սահմաններում անհայտ անձը չպարզված ավտոմեքենայով Նաբերեժնայա փողոցի թիվ 3 շենքի մոտ վրայրթի է ենթարկել 1956 թվականին ծնված Ստելա Մուրադյանին ու հեռացել դեպքի վայրից։ Վրայրթի հետևանքով Ստելա Մուրադյանը ստացել էր քունքային շրջանի և ոտքի սալջար վնասվածքներ։ Ոստիկանության ծառայողների կոմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված վրայրթը կատարել է 1974 թվականին ծնված մայրաքաղաքի բնակիչ Վահան Բեգլարյանը իր անձնական օգտագործման Opel Astra ավտոմեքենայով։ Ստուգմամբ զբաղվում է ոստիկանության Ստեփանակերտի քաղվարչությունը։ Ահա թե ինչպես է մեկնաբանում Ստելա Մուրադյանին անօգնական վիճակում թողած Վահան Բեգլարյանը։ Քաղաքացի Վահան Բեգլարյան ապրիլի 7-ին մայրաքաղաքի Նաբերեժնայա փողոցում վրայերթի եք ենթարկել Ստելա Մուրադյանին և հեռացել դեպքի վայրից։ Ինչպես եք բացատրում ձեր արարքը։ Ամսի 7-ին առավոտյան ժամը 4-ի կողմերը ես թթոճի այդ ճանապարհով փիծերնալիս նկատալ չեմ այդ կնգանով է մաշինը տխալը, վեր ուշմ նկատա, վեր ինքի վեր անգալ։ Ես շացալ մրան քմը գերալ, կաղնացրալ, ասալա Էվրոպայի իստո տստամ կարիմ կաղնիմ,
în a cămăga evul pe altul ian, ca în țal, ta ce vână sau ma pe berduin, cămăga dănăsti. Dar în berduin este țal, va halăm toal, chețal, vei bați sau nică vei campenci, la va toal, chețal. E simț halăs, gudu, e cicarli toal. Aprilie 7-ին ժամը 21:00-ի սահմաններում 1990 թվականին ծնված Արայիկ Աբրամյանը բարելով Opel Astra G ավտոմեքենան Ստեփանակերտ Կարմիր Շուկա ավտոճանապարհի 21-րդ կիլոմետրին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից գլորվել ձորը։ Ինչի հետևանքով ուղևոր 1990 թվականին ծնված Էրիկ Տոնյանը ստացած վնասվածքներով տեղափոխվել է Հանրապետական բժշկական կենտրոն։ Ապրիլի 11-ին ժամը 3:00-ի սահմաններում 1986 թվականին ծնված Էրիկ Բեգլարյանը բարելով ՎԱԶ 2106 ավտոմեքենան Քոլատակ Գյուղտանող ավտոճանապարհի 4 կիլոմետրին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից եւ կողաշրջվել։ Ինչի հետևանքով ուղևոր 1989 թվականին ծնված Լեռնիկ Անանյանը ստացած վնասվածքներով տեղափոխվել է Հանրապետական բժշկական կենտրոն։ Նշված ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասնելու 4 գողության 2, իշխանության ներկայացչի նկատմամբ բռնություն գործադրելու, գույքը դիտավորության վնասելու եւ ավտոմեքենա փախցնելու մեկական հանցագործության դեպքեր։ Նշված բոլոր դեպքերով, ինչպես նաեւ նախկինում կատարված գողության եւ ապօրինի ծառահատում հանցատեսակներով հանցագործներ կատարած անձիկ հայտնաբերվել են։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահմասերում արձանագրվել է 99 ահազանգ, որոնցից 89-ը վերաբերվել են բուժհաստատություններից ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 7-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարների վերաբերյալ դեպքերի, իսկ 3-ը հեռախոսների կորուստի վերաբերյալ դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր է մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը եւ օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության է ենթարկվել տրանսպորտային միջոցների 176 վարորդներ, որոնցից 12-ը անսահման վիճակում, 110-ը սահմանված արագությունը գերազանցելու, 7-ը առանց վարորդական իրավունքի, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Բարին ձեզ։